Այդ ինչ ասած ջան։ Հատուկ մեխերով տախտակա, որոշել եմ կրկեսում յոգայի համարներ ցույց տամ։ Դրանով ի՞նչ ես անելու։ Դնելու եմ գետին, որով քայլեմ։ Ազատ ջան, դա շատ վտանգավոր է։ Գլուխդ կվնասես։ Ի՞, ոտով եմ կանգնելու, գլուխս ինչի՞ պետք է վնասե։ Որովհետև եթե կանգնես դրա վրա, ոտդ կճղես, ու մենք ես կտանենք հիվանդանոց։ Իսկ եթե տարանք հիվանդանոց, ստիպաս պետք է փոք ծախսենք, ու այդտեղ ես քո գլուխը կջարդեմ։ Գալիս ես, գնանք այգի, քայլենք, մայլենք, հետո պաչվենք, մաչվենք։ Վիլեն, հեսա կարող է գլուխը ջարդեմ, մարդեմ։ Գիտես չէ, որ ջղայն անում ես, շատ ես սիրուն անում։ Ներվերս մի կեր, Վիլեն, գնա ստեղից։ Ոխ, ես ինձ սիրուն ես։ Դու ան հասկացող ես, տղա ջան, գնա ստեղից։ Հելնայի է, գնալով սիրուն անում է։ Լավ, ես երևի գնամ վերև կարդամ, քեզ տեղ չխանգարեմ։ Ուզում եմ իմ սեփական կրկեսը բացեմ։ Էդա քթար քոնը, կգնաս կապիկություն կանես։ Ինչ կապիկություն, վտանգավոր հնարքներ եմ անելու։ Էլ այդ շամպունը դիր գրխիտ դանակով խփեմ։ Ես այդ շամպունը կտամ գրխիտ։ Գրխվել ես արա։ Էլ այդ շարժվես։ Բաղակ դու ճա։ Ազիզյանները, այսօր Armenia TV-ի եթերում։